Թշնամին կրակում է Տավուշի ուղղությամբ, մարզի բնակիչները իշխանության խաղաղությանը չեն հավատում։ Վերջին օրերին Տավուշը եւս հայտնվել է թշնամու թիրախում։ Մեդիահաբի հետ զրույցում Տավուշի մարզի անտառապահներից մեկը ասաց, որ Սյունիքի նման չէ իրավիճակը, բայց անհանգստացնող է, քանի որ կրակում են սահմանին մոտ գյուղերի ուղղությամբ։ Շաբաթ կիրակի լսվել են կրակոցները ուշ գիշերին եւ լուսադեմին։ Չեմ ասում տներին են կրակում, բայց անհանգստանում ենք նրա համար, որ տներից լսվում է։ Մովսես, Չինարի, Այգեպարք գյուղերի ճակատագիրը անորոշ է։ Մարդիկ վախենում են, անասուն պահեն, որովհետև անցնում է սահմանն ու արդեն տեր չենք։ Վերջին անգամ Մովսեսցի մի ընտանիքին պատկանող ոչխարներն են անցել։ Մեդիահաբի հետ զրույցում նշեց նա։ Տավուշցիները ոչ մի խաղաղության չեն հավատում։ 30 տարի սպասում ենք, Ադրբեջանը այն պետությունը չի, որ մեզ հետ խաղաղության շուրջ համաձայնագիր ստորագրի, վստահ ընդգծեց մեր զրուցակիցը։ Նշենք, որ Սյունիքի եւ Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերում մարդիկ գիշերը լուսացնում են ադրբեջանական կրակի ուղղությամբ, մինչ Փաշինյանը սուրճի է հրավիրում Իլհամ Ալիևին։